ուզում ես նիհարես, թե ուզում ես լցվես, պիտի գաս մեկա մոտս, լեին պուջուրիկ պարապողին, իմ աղջիկ մարզվողը եկել լավ, որ եսա ծնկները տակացնի ու սկսենք պարապունքը, մեջքի մկաններն են աշխատում ու ժեղանում, լինչ վարժություն եմ տվե անի պուջուրիկը, բիցեպսի վարժություն երկար գլուխը, կրկին բիցեպս ծանրաձողով սկոտի վրա, ժիմլյոջը Միքայելյանում աշխատում է քանակի վրա, բիցեպս ծանում կրկին երկար գլուխն է աշխատում, կրծքավանդակն է աշխատում տակերը, հուսա վարժությունն է անում կրծքավանդակի համար, բիցեպս վարժությունն է կատարում կարճ գլխի համար, բիցեպս տուրնիկի վրա բրախիալիսը, ոտքերի առջևի մկաններն են աշխատում, իսկ սա ոտքի հետևի մկանները, երկգլուխ տրիցեպսներն են աշխատում, թրիշկները կատարում հլինչ լավը անում, ոտքերի ներսի մկաններն են աշխատացնում, երկգլուխ տրիցեպսներն աշխատում, առաջի անգամ անում խիստ չդատեք, ծանրազողով ուսի դեմի դելտեքը, տրինաժորով ուսի դեմի դելտեքը, ոտքի առջևի մկաններն աշխատում, ուսերի դեմի դելտեքն աշխատում, մեջքի թիակներն են աշխատում, որովայնի ներքևի զոնան աշխատում, Պտիր Instagram follow-ը Instagram-ից ձեռք բերի զեղչ, ախպորոս ուսերն ենք լենացնում։